Հացիկցիները յուղի մշակույթի պալատում վերջին անգամ եղել էին խորհրդային տարիներին։ Դրանից հետո շենքն անուշադրությունից քայքայվել էր։ Չէր պահպանվել գոնե մի սենյակ, որ միջոցառումներ կազմակերպեին։ Պանիկից բռնացրած ոչ մի բան չկար։ Պետության և համայնքի համաֆինանսավորմամբ Հացիկի մշակույթի պալատը երկրորդ կյանք ստացավ։ Ամբողջությամբ փոխվեց շենքի տանիքը, տեղադրվեցին նոր դռներու պատուհաններ։ Հիմնանորոգվեցին հանդիսությունների սրահն ու խմբակների համար նախատեսված սենյակները։ Նորոգված շենքը համայնքի բնակիչներին հնարավորություն է տվել վերականգնել մոռացված ավանդույթները։ Մշակութային կյանքը Հացիկում ակտիվության նշաններ է ցույց տալիս։ Հիմա ունենք տեսնում եք նկարչական ստուդիա, էլի բացել ենք այս տարի, անցած տարվանից գործում եք 5 բոքսի խմբակ, ունենք նաև պարի խմբակ, որ այս պահին չի գործում, ինչ-ինչ խնդիրներից ելնելով, բայց նոր թիմ ահավաքվում, որպեսզի գործի նաև պարի խմբակը։ Հինում աշված է, սակայն մշակույթի պալատի գույքը։ Գյուղում հույս ունեն, որ արմավիր խոշորացված համայնքի ղեկավարությունը կոգնի դահլիճի համար նորաթորներ ու վարակուրներ ձեռք բերել։ Նոր չէ, բայց նորոգված է մշակույթի տանը տեղակայված համայնքային գրադարանի գույքը։ Դրանց էլ թարմ շունչ են տվել գյուղի դպրոցականները։ Դպրոցականների մի քանի հոգով մասնակցում էին ՀՈՎԱՖ-ի աֆլատուն ծրագրին, որի միջոցով սովորում ենք և վերցնում ենք բիզնես գիտելիքներ, որը հետո կիրառելու ենք մեր գյուղի բարելավման համար։ Եվ մենք խմբով որոշեցինք, որ ավելի հարմար է մեր գրադարանը վերանորոգենք։ Պատրված գրքերը սոսնձեցինք, ներկեցին գրապահարանները և նոր շունչ տվեցինք մեր գրադարանին։ Գրադարանը, որ նախկինում անմխիթար պայմաններում էր, տեղափոխվել է այլ սենյակ և հիմնանորոգվել։ Միջև նորոգումը գոյություն չունեցող տանիքից անձրևաջ ջրերը թափում, թրջում են գրքերն ու կահույքը։ Իսկ հիմա ոչ միայն խնդիրն է վերացել, այլև հարմարություններ են ստեղծվել թե ընթերցանության, թե խաղերի ու ժամանցի համար։ Ունենք մանկականակյուն, գալիս են, հեքիաթներ են կարդում, մեծ երեխաներն իրենց համար ընթերցանություններ են կազմակերպում։ Մշակույթի տան և գրադարանի բացումը մեկնարկեց Չարենցի նվիրված հոբելյանական միջոցառմամբ։ Վերականգնվող ակումբում այսուհետ նոր մտքերի իրագործման պակաս չի լինի։ Հայկ Հուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։